Վարդենիսի ոստիկանների մշտական հոգացության առարկան են չղջիկները։ Այստեղ հենց այդպես են կոչում սոտքի ոսկու հանքերում ապորինի հանքաարդյունաբերությամբ զբաղվողներին։ Անտեսելով բազում հորդորները, որ սա կյանքի համար վտանգավոր զբաղմունք է, հրաշալի գիտակցելով, որ իրենց առարկը իրավաբանության տեսանկյունից գողություն է, ոմանք չեն դիմանում գայթակղությանը։ Օգոստոսի 7-ին ոստիկանության Վարդենիսի բաժնի աշխատակիցները զննություն կատարեցին Արմեն Գալստյանի եղբորորդուն պատկանող տամբակում և հարակից օժանդակ շինությունում։ Ըստ Գալստյանի հայտարարության, ոստիկանների հայտնաբերածը հանքանյութ էր, որն ինքը գողացել էր օգոստոսի 5-ին ոսկու հանքի կարիեր կոչվող տարածքից վերամշակելու և ոսկի ստանալու համար, իսկ պլաստիկ տարաներում եղած նյութերը արքայաջուրն ու ծծմբաթթուն անցյալ տարի է գնել մայրաքաղաքում։ Գալստյանը չգիտեր, որ արդեն վաղուց նպատակը չի արդարացնում միջոցները։ Արմեն Գալստյանը ստորագրության բաց է թողնվել։ Խափանման նույն միջոցն է կիրառվել նաև Վարդենիսի բնակիչներ Ալֆրեդ Մկրչյանի և նրա քենակալի որդու Կարեն Ավետիսյանի նկատմամբ։ Օգոստոսի 13-ին սոտքի հանքի թիվ 25 հանքախոշից դուրս գալիս, ոսկու հանքանյութի գողություն կատարելու կասկածանքով, հանքապորի արտահագուստով և հանքանյութի նմանվող զանգվածով լցված 4 պարկով նրանք բերման են ենթարկվել ոստիկանության Վարդենիսի բաժին։ Մկրչյանի 3 պարկերում կար 137 կիլոգրամ, իսկ Ավետիսյանի միակ պարկում 61 կիլոգրամ զանգված։ Կարենն իր ասելով սկսնակ է. Ես շատ չեմ էլ ասկանում, գնացել եմ, լցրել եմ, բերել եմ, հա, բերել եմ, որ տեսնեմ ոսկենին նշան։ Ոստիկաներին հաջողվել է նաև պարզել, որ նրանց իր ՎԱԶ 2106 ավտոմեքենայով նշված հանքախորշ է տարել Կարլեն Գորոյանը, որին հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկվում են միջոցառումներ։ Նշանակվել են դատաապրանքագիտական փորձակնություններ։ Կրկին հիշեցնենք, որ սիրողական հանքափորությամբ զբաղվելը ոչ միայն վտանգավոր է կյանքին ու առողջությանը, այլև քրիորեն պատժելի արարք է։